Nach ev araç harkavor e vorpesi amrana nakhapatrastvel zmrana, aisinkan zmran nakhapatrastakan ashkhatankner petk e sksven hunis, hulis, ogostos amisnerits, vorpesi anakankal, asenk djuna, anakankali chberi. Dzer motela djuna anakankal galis. Չէ, իմամ ամսի 1-ին ձմեր էր եւ անակնկալ ձյունը եկել։ Երբ որ ձյունը գալիս է, պետք է անմիջապես ձյունը մաքրել։ А почему так вышло-то? Что у вас средств нету? То есть денег у вас не хватает? Средств у нас есть. У нас ума не хватает. Հրապարակ, բուլակներ կան, այնտեղ տաշիր պիցա եւ այլն մեծ քաղաք է ամեն դեպքում։ Замечательно. Поразительно. Գենիալնա։ Տուրիզմը զարգացած է, բայց մենք նախատեսած ունենք մեծ ծրագրեր Վանաձոր քաղաքի հետ, որ տուրիզմը պետք է զարգացնենք։ Որովհետև պարոն Ծառուկյանի անմիջական միջամտությամբ մենք ներդրողների խնդիրներ չունենք։ Ուժեղ 4 միլիարդ, ոչ կարող Վանաձոր քաղաքը 4 միլիարդի բյուջե չունի, պարզ։ Այս գնացել եմ, եկել եմ, նոր եք եկել, ես գնացել եմ։ Մեկ ընդհատի, մեկ ընդհատի։ Չկա էս բան։ Մամիկան! Կարող ա կովերս մոտը տնեք։ Չեմ լսում, ի՞նչ ես ասում։ Բարձում եմ, կարող ա կովերս մոտը տնեք, մամիկան։ Լավամարտ, լավամարտ, ոչ մեկն չի ուզում։ Տարածներ եք օտարել, այն էլ ապօրինի։ Տարածներ էլի պիտի օտարենք, ապօրինի կները դուք ոչ վիշից գիտեք, ոչ կորադո պատանին ապօրինի, որն է։ Ապօրինի տարածներ դուք դրա մասին շատ լավ տեղյակ եք։ Ստատիա 89-ի пункт 2-ի до 6 лет не пойдёт. Так ведь кражи не будет. Всё уже украдено до нас. Всё уже украдено до нас. Ես մտածում եմ, որ ամֆիթատրոնով, սիմպոզիումով, համերգով մենք այդ երիտասարդներին չենք կարող պահել Վանաձորում։ Երիտասարդին պետք է արժանապետով աշխատանք, որ այդ համերգի գնալուց էլ ընկերու համար կարողանա ծաղիկ գնի, հետո էլ արագ-արագ ամուսնանա, երեխաներ ունենա։ Граждане, алкоголики, хулиганы, тунеядцы, кто хочет сегодня поработать? А? Ես տրանսիտ վտանգավոր ավելի թունավոր շներ եմ հավաքել մի քանի գիշերվա մեջ։ Շները պայմանական քաղաքի երեսից հավաքվել, ինչ գնովում։ Հավաքել եք, ինչ է կարել, պարոն Թորոսյան։ Այդ չեմ ցանկանում ասել։ Վաու, սա պիտի լինի երեխաների քաղաք, ոչ թե շների քաղաք։ Даже не думай сдаваться, понял меня? Никогда.